Բանավիճային տարերքը բնորոշ է եղել հայ գրականության բոլոր շրջափուլերին ոսկեդարից սկսած շատ հեռուն չգնալու համար բավական է հիշել Մովսես Խորենացի Փաստոս Բուզանդ հեռակա բանավեճը կամ Ղազար Փարպեցու հեռահար այսպես կոչված կրակոցները նույն Փաստոս Բուզանդի ուղղությամբ։ Հայալեզու մամուլի ձևավորումը 18-րդ դարավերջին նախադրյալներ ստեղծեցին մեզանում բանավիճային մշակույթի ձևավորման համար։ Ինչ է բանավեճը, ինչու եւ ինչպես պետք է բանավիճել եւ վերջապես արդյոք միշտ է պահպանվում այդ բանավիճային մշակույթը։ Ահա բանավեճերի շուրջ այսօր կբանավիճենք գրականագետ Հայկ Ամբարձումյանի հետ։ Ողջույն Հայկ։ Ողջույն Արքմենիկ։ Մեր ժամանակներում բանավեճերը մի փոքր ավելի այլ բնույթ ունեն եւ հիմնականում տարածվում են Facebook-ում եւ տարբեր սոցիալական ցանցերում, որտեղ ամեն ոք ունի ազատություն մտնելու, ամեն պահի անգամ պատասխանելու։ Ճիշտ է այդպես, թե ոչ, ինչպեսին պետք է լինի բանավեճը ըստ քեզ։ Ինձ թվում է մեր ժամանակների հատկապես սոցիալական ցանցերում, Facebook-ում ծավալվող խոսքակռիվներին բանավեճ անվանելը սխալ է, այո, մեղք է, որովհետև բանավեճ ասելով, հատկապես գրական բանավեճ ասելով հասկանում ենք գրական մամուլում, որոշակի այսպես տևականությամբ շարունակվող, կարևոր գրական, տեսական, գուցե հասարակական ինչ-որ հարցերի շուրջ որոշակի մակարդակով իրականացվող այսպես ինտելեկտուալ քննարկումները, բայց եթե ասեցի էլի ինտելեկտուալ որոշակի մակարդակով եւ անդրադարձա ընդհանրապես հայ իրականության մեջ պատմականորեն այդ բանավեճերին, այնտեղ հաճախ իհարկե այս ինտելեկտուալ քննարկում, հանդուրժողականություն մեկը մյուսի նկատմամբ շատ քիչ կարող ենք տեսնել։ Ըստ այդմ էլ այդ դասական իմաստով բանավեճ ասելն էլ մի փոքր այդպես չափազանցված է, եթե կարելի ասել։ Շատ ցանկալի է, որ այդ բանավիճային մշակույթը լինի ոչ միայն գրական կյանքում, այլև հասարակական կյանքում, քաղաքական կյանքում, դա էլ իրապես չենք տեսնում, որովհետև խնդիր կա միմյանց լսելու, միմյանց խոսքը ընդունելու եւ ամենակարևորը բանավեճի գլխավոր նպատակը որևէ ճշմարտության հասնելն է, բայց շատ հաճախ տեսնում ենք, որ բանավիճող կողմերը եւ պատմականորեն եւ հատկապես այսօր ընդամենը նպատակ ունեն մրոտել, սևացնել դիմացինին եւ այստեղ հայտարարության մակարդակում չկա դա, որովհետեւ բանավիճող կողմերն էլ պետք է որոշակի կրթական, գիտական, հոգեբանական ինչ-որ մակարդակ ունենան, որպեսզի կարողանան եւ ասել եւ լսել։ Այս բանավեճի այդ մշակույթի մեջ դեռ հնուց ավանդված մի ենթակետ կա վեճ-վեճի համար, ինձ թվում է, որ այսօր հատկապես այդ ցանցերում ավելի շատ բանավիճում են վեճ-վեճի համար սկզբունքով առանց միմյանց լսելու, առանց միմյանց մտքերին հաղորդակցելու, որովհետեւ բանավեճի նպատակը ճշմարտության, ինչպես նշեցիր, վերհանումն է եւ բանավեճը պետք է ունենա կոնկրետ առարկա, բայց արի ուրիշ կողմից մոտենանք այ այնուամենայնիվ, տես երբ որ արժևորվում են գրական բանավեճերը հատկապես, գրականության պատմաբանները դրանք հատուկ առանձնացնում են, նշում են, մամուլի տարբեր օրգաններ են նշում, որ ասենք մեղու եւ մշակ, չգիտեմ, որոնց մղած բանավեճերը օգտակար են եղել մեր գրականության պատմության համար, գրական ընթացքի զարգացման համար, ընթացքի համար եւ բացահայտել են շատ կարեւոր հարցադրումներ, բայց տարիներ առաջ երբ որ մի հարցաթերթիկ եղավ գրական թերթում եւ մեր նշանավոր գրականագետների, գրողների հարցել էին թե ինչ է գրական բանավեճը, այսօր ունենք թե չունենք, ինչու չեն կարողանում բանավիճել, ինձ Ներսես Աթաբեկյանի կարծիքը շատ հետաքրքրեց, որ նշում էր, որ երբեք գրական բանավեճերը օգտակար չեն եղել հայ իրականության մեջ, որովհետեւ դրանք դարձել են նյութ պատիժների համար։ Կա այսպիսի միտում։ Եթե հատկապես հաշվի առնենք խորհրդային շրջանում եւ հատկապես 30-ական թվականների այդ մթնոլորտում ծավալված բանավեճերը, այսպես ասած, իհարկե Ներսես Աթաբեկյանը շատ ճիշտ դիտարկում է անում, որովհետեւ այդ բանավեճերում հնչում էին ուղղակի քաղաքական մեղադրանքներ, որոնք դառնում էին մեր գրողների բանտարկության, դատապարտման եւ նույնիսկ սպանությունների։ Հա, փաստեր կան, չէ՞ անզգուշ արտահայտություն եւ չեմ կարծում, որ անզգուշ արտահայտություն է, բայց դա ավելի շատ գալիս էր ընդհանուր խորհրդային միության տարածքում այդ ժամանակաշրջանում Մոսկվայում ծավալվող այսպես քաղաքական դիսկուսիաներ, մինչև այդ նույնիսկ սկսված Տրոցկի եւ այլնի հետ շուրջ ծավալվող, որոնք որոշակի արձագանքներ էին ունենում տեղերում եւ դառնում էին իշխանությունների կողմից էին հաճախ սանձազերծվում եւ ծավալվում եւ դառնում էին մարդկանց ուրեմն դատապարտելու
մարդկանց ուրեմն վերացնելու պատճառ։ Այս առումով Ներսես Աթաբեկյան ճիշտ է, բայց այլ բանավեճեր կան, հատկապես 19-րդ դարի, որոնք որոշակի օգտակարություն ներկայացնում են։ Իհարկե, այսօրվա հայացքով կարող ենք տեսնել այնտեղ էլ որոշակի անպատկառություն, հարգանքի եւ հանդուրժողականության բացակայություն։ Եթե նույնիսկ ճշմարտության չի հասնում կամ գրական տեսական ինչ-որ խնդիր չի լուծում, օգնում է հանրայնացմանը որևէ գրական նորոգության դիցուկ օրինակ այսպես ասած հեթանոսական այսպես գրական շարժման արդյունքների ներկայացման թեկուզ քննադատության ձևով հիշում ենք օրինակ Շիրվանզադեի կարծիք արևմտայի գրականության վերաբերյալ այո Վարուժանի ստեղծագործության վերաբերյալ բավական այդպես սուր սա հետագայում իհարկե մեր քննադատները տարբեր կերպ օգտագործում էին բայց խնդիրը այն էր որ այս խոսակցությունը զրույցը քննարկումը նպաստում էր այս գրականության հանրայնացմանը կամ տեսական ինչ-որ խնդիրների բարձրաձայնմանը։ Այս առումով բանավեճը ճանաչողական նշանակություն է ստանում բավական։ Հետագայում էլ, օրինակ, եթե ընթերցենք նույն մեր հաղորդումների ընթացքում անդրադարձել են գյուղագրության շուրջ 60-ական թվականներին ծավալվող հայտնի բանավեճը Պետրոսյան, Հրանտ Մաթևոսյանի եւ մյուսների, կտեսնենք, որ որքան կարեւոր է եւ միայն այն որ Հրանտ Մաթևոսյանը գրել եւ պատասխանում է եւ մասնակցում է եւ պահպանված 1-2 հոդվածը խոսքը այսօր այնքան կարևոր տեսական նշանակություն ունեն Հրանտ Մաթևոսյանի ստեղծագործության մեկնաբանության ճանաչման տեսանկյունից միայն այդ պատճառով այդ բանավեճը պետք է որ լիներ։ Դա այդտեղ շատ հետաքրքիր մի ֆենոմեն կա։ Որովհետեւ մղում է հեղինակին ներկայացնել իր ստեղծագործությունը, մեկնաբանել, վնասել գուցե այդ տարածության մեջ ձևով, եթե բանավիճողներից մեկն է պաշտոնյա է եւ ինչ որ լծակների հետ իրապետում։ Պաշտոնյայի հարցը չի, տես ես տպավորություն ունեմ, որ այդ բանավեճի պատճառով Մաթևոսյանը իմ կարծիքով դիտմամբ այլևս չանդրադարձավ քաղաքային կյանքին, երբ որ խումար վիպակում տվել էր քաղաքային կյանքի աննկարագրելի ուղղակի նմուշներ եւ ցույց էր տվել, որ իր տարածքը մենակ այնուամենայնիվ գյուղը չի, գյուղի մարդիկ չեն, որքան էլ դա բարձր դիտարկենք, ինքը կարողանում է նաեւ քաղաքային հրաշալի աուրա ստեղծել, իմ կարծիքով այդ բանավեճի պատճառով։ Բայց իստում է դա արդեն հասունացել էր ամեն դեպքում, բանավեճը չէ, բայց դες ինչ է հետաքրքիր, որ բանավեճից հետո Վարդգես Պետրոսյանը գրեց Մենավոր ընկուզերին արդեն գյուղի կյանքի մասին։ Այսինքն նպաստեց նաեւ Վարդգես Պետրոսյանի հայացքի ինչ որ փոփոխությանը, սա իսկապես կարեւոր է եւ ունեցանք լավ գործ։ Այսինքն, երբ որ բանավեճի մեջ դրված է կոնկրետ խնդիր եւ կողմերը բանավեճում են կոնկրետ խնդրի շուրջ, անդադ վերադառնում են այդ խնդրին, բանավեճը կարելի համարել կայացած։ Բայց մենք ունենք հակառակ օրինակները, տես 90-ականներին հատկապես դա շատ եղավ, թեպետ դարասկզբին էլ կար, խորհրդային տարիներն էլ կար, տես մարդը գրում է հոդված եւ քննադատում է մի աշխատանք, գիրք եւ դա սկզբնավորում է բանավեճ։ Հակառակ կողմը փոխանակ ընդունի սխալները կամ պատասխանի դրանց համապատասխան ձևով պարզապես ուզում է վարկաբեկել այդ մարդուն։ Սա կարելի է վերցնել եւ դնել բանավեճի տարազի տակ, թե այլ բան է։ Եվ լավ, որպեսզի գաղտնի չմնա, ասեմ ինչ բանավեճի մասն է խոսքը, Սեյրան Գրիգորյան, Դավիթ Գասպարյան, Յուրա Խաչատրյան բանավեճն է շատ հայտնի 90-ականներին։ Այդպես դու ոչ թե խնդիրների մասին խոսեցիր, այլ անձերի անուններ տվեցիր։ Այստեղից անկախ ինձանից դա է այդպես ստացվեց, որովհետև մեզանում բանավեճերը հատկապես 90-ականներից հետո եղած շատ անձնավորված են։ Նույնիսկ խորհրդային շրջանում էլ, այսինքն եթե նույնիսկ այդ բանավեճը կար, էլի առանձին խոշոր անհատներ են բախվում։ 90-ականներին, չգիտես ինչու, սկսվեց երևի անձնական հիմքի վրա եւ հետո շարունակվեց այդպես եւ մենք նույնիսկ կարող է չհիշենք էլ այ դու տվեցիր մարդկանց անուններ, այլ ոչ թե նշեցիր թեմաները, որոնք մենք նույնիսկ այսօր կարող ենք չհիշել, թե ինչի շուրջ էին բանավիճում, սա կրկին ցույց է տալիս, որ թերևս մեր իրականության մեջ բանավեճերը մշտապես անձնավորված են, կան առանձին այսպես մարդիկ, որոնք այդ բանավեճը սկսում են եւ ծավալում են եւ ցավոք սրտի հաճախ այնքան այս բանավեճը անձնավորվում է եւ մարդիկ սկսում են միմյանց վիրավորել, ֆիզիկական թերություններ, նույնիսկ մատնանշեր եւ այլ շատ բաներ, մենք նույնիսկ մոռանում ենք, թե ինչի շուրջ են բանավիճում, ել չեմ ասում, որ հասկանանք ինչ ճշմարտություն պարզվեց այս բանավեճի արդյունքում։ Բայց դա էլ երբ որ կարդում ես բանավեճերի մասին տեսական գրքեր, նույնիսկ անտիկ ժամանակներից սկսած եւ հետագա բոլոր գրեթե բանավեճերին դա յուրահատուկ է եղել, ահա այդ ճշմարտությունը հաստատելու համար քո ճշմարտությունը նաև տարբերակ է հակառակորդին հունից անելը, հա, ինչ որ կերպ ազդելը նրա վրա
Կարող ենք սա դրա տակ դիտարկել, թե այնուամենայնիվ սա լոկալնական բան է։ Դե իհարկե հարցազրույցը բանավեճ այդ տեսակ այդ կերպել է վարվում, որովհետև մարդուն հաճախ տեսնում ենք լրագրողները եւ այլն հյուրին այնպիսի մի հոգեբանական իրավիճակում են դնում, որպիսի բացահայտեն ինչ-որ մի բաներ, որովհետև մի փոքր այդպես սեղմված վիճակում մարդը այլ բաներ կարող է ասել, որ մինչև այդ չէր ասի։ Մեր հաղորդման շրջանակում էլ ենք բանավիճում, փառք Աստծո, որ դեռևս այդ սահմանները չենք անցել եւ հոգեբանորեն կարծես թե միմյանց վրա ճնշում չեն գործադրում, թեև երևի ավելի լավ կասի մեր ռեժիսորը կամ հեռուստադիտողները, բայց ամենայն դեպս ցանկալի է, որ այդ տեսակ ճնշումներ իմ կարծիքով ցանկալի է, որ չլինեն, որովհետև ամեն դեպքում չեմ կարծում, որ դա նպաստում է ճշմարտությունների բացահայտմանը, կարելի է մնալ որոշակի այսպես հարգանքի մթնոլորտում եւ մեր ունեցած էլի որոշ օրինակներ բանավիճային, բանավեճերի որոշ օրինակներ դա ցույց են տալիս։ Թեև եթե անդրադառնանք այլ հիշեցին մեղվի, մշակի, բան, այստեղ մշտապես քաղաքական որոշակի խնդիր կա, որը խանգարում է գրական հարցերին եւ հաճախ նաեւ լավ չիմացության խնդրի, լավ ծանոթ չլինելուն։ Հիմա եթե հիշենք Հովհաննես Թումանյանի եւ օրինակ Դրամփյանի բանավեճը, որը էլի վիրավորանքների մակարդակում է եւ ուղղակի ցույց է տալիս, որ Հովհաննես Թումանյանի այսպես հակառակորդը բանավիճային չի տիրապետում նյութին, լավ չի պատկերացնում եւ իզուր օրինակ Հովհաննես Թումանյանի ստիպում էին ինչ որ պատասխանել հայտնի հոդվածը հայոց Դրամփյանի։ Այո, բայց այդտեղ էլ էլի փաստենք էլի երևի Մաթեոսյանից օրինակով, որ գրվեցին Թումանյանի լավագույն հոդվածները, հա, հայոց Դրամփյանից ու ես, ոչ գրական ոչնչությունները քննադատ, որոնց տեսական դրույթները նաև օգտագործում են։ Այսինքն տես ստացվում է մի պատկեր, երբ որ բանավեճը բուն ընթացքի մեջ բանավիճային մշակույթ չունի, տհաճ է, կամ փոխադարձ իրավորանքներ, ասենք Թումանյանի պես մարդուն բանը գործից կտրել են, բերել են ինչ-որ պատասխան է գրում ինչ-որ Դրամբյանի, բայց 100 տարի անց եւ ավելի դու տեսնում ես ինչ կլիներ օրինակ հայ հեքիաթի տեսաբանությունը, եթե օրինակ չլիներ այդ Դրամբյանը, չբանավիճեր Թումանյանի հետ եւ Թումանյանը չստեղծեր այդ հոդվածները։ Թումանյանի սկզբունքները երևում են այստեղ բանահյուսական նյութի օգտագործման, այս դեպքում ակամա կարծես թե, բայց կրկին ինչպես Մաթեոսյանի դեպքում նշեցինք, մենք ծանոթանում ենք նաեւ այս գրողների ստեղծագործական ինչ որ համակարգին, նյութի ներկայացման, օգտագործման եւ այլն առանձնահատկությունները շատ օգտակար է, բայց նույն 90-ականներին կրկին եթե հիշեք, ես չգիտեմ, որքանով օրինակ անտիպոեզիայի շուրջ ծավալվող քննարկումները այսօր նույնիսկ գրապատմական կարևոր նշանակություն ունեն։ Այդ ու ժամանակակից գրականությամբ շատ է զբաղվել, ինչ տեսական խնդիր լուծեցին։ Ես կարծում եմ, որ մի փոքր անտիպոեզիայի բանավեճը ուշացած բանավեճ էր, ինչ առումով, որ ամեն ինչ կապեց Արմեն Շեկոյանի հետ, որ այո, կապված էր Արմեն Շեկոյանի անտիպոեզիա կոչվող գրքի հետ, եւ կապեց Շեկոյանի անվան հետ, որովհետեւ Շեկոյանի ժողովածուի վերնագիրը այդպես էր, բայց իմ կարծիքով անտիպոեզիան, այդ անտիպոետիկ երևույթները մեր բանաստեղծության մեջ դեռևս 60-ականներից կային Հովհաննես Գրիգորյանի, մյուսների պոեզիայի շնորհիվ եւ դրա շուրջ պետք է լիներ բանավեճը։ Տես մի տակիր հարց տվեցիր հենց անտիպոեզիայի բանավեճի, եթե ինձ հարցնեն ինչ տեսական դրույթներ ես հիշում եւ այլն, հիշում եմ միայն սկսողի Մարինե Պետրոսյանի հոդվածի վերնագիրը, անտիպոեզիա կամ երբ բանաստեղծը չի փնտրում ալիբի, եւ հիշում եմ Արմեն Շեկոյանի եւ մյուս բանավիճողի Զավեն Բեկյանի փոխադարձ կրակոցները։ Զավեն Բեկյանն ասում էր՝ դա ինչ պոեզիա է, ես ինքս երբ ուզեմ կարող եմ նստել այդպես գրել, եւ Շեկոյանի պատասխանը՝ դե Զավեն Բեկյանը երբեք էլ ինքը սեփական բանաստեղծություն չի գրել, ինքը միշտ էլ ուրիշների նմաններ գրում եւ այլն։ Դիսկուրսի մակարդակը տեսանք, այդ հայոյանքները պետք է բացառել, չգիտեմ, փոխադարձ իրավորանքները ցանկալի չեն, գիտական պատրաստվածությունը գրական բանավեճում կոնկրետ որքանով կարող է վճռորոշ դեր խաղալ։ Կարող է, եթե դիմացինը ընկալում է դա ի վերջո, գիտական պատրաստվածությունը անպայմանորեն պետք է լինի եւ մասնագետ քննադատներ օրինակ մասնակցեն այս քննարկումներին, բայց հաճախ վերջի շրջանում էլի տեսնում ենք, որ քննադատներն է արդեն չեն ցանկանում ժամանակ ծախսել, որովհետև հասկանում են, որ այդքան էլ կարևոր խնդիր չի լուծվում եւ հանրային մեծ նշանակություն ունի, ավելի լավ է ինքը մի լավ գրախոսություն գրի, քան թե մի անարդյունք բանավեճի մասնակցի, բայց այստեղ ուրիշ մի խնդիր, որ բանավիճային այս մշակույթը
հատկապես վերջի դարի ընթացքում, վերջի 2 դարերի ընթացքում դու նշեցիր, որ մամուլի զարգացումը խթանեց ուրեմն բանավեճերի առաջացմանը, բայց այս դեպքում եթե գրական մամուլը ինքը լավ վիճակում չի, մենք առիթ ունեցել ենք քննարկելու, նաև մի տեսակ արդեն այլ է, գոնե մենք սովորենք, որ գրական մամուլում պետք է բանավիճվի, ոչ թե գրքից գիրք կամ սոցիալական ցանցերում, որովհետև դու էլ ինչպես նշեցիր, որ ով ասես այնտեղ բաստարացություն է, եթե հեղինակը միտումնա որ քեզ չի փակել, որպեսզի չկարողանաս մասնակցել, այդ տեսակ օրինակներ էլ ունենք իհարկե, բայց եթե չի փակել, դու կարող ես մտնել եւ այնտեղ ինչ ասես բնականաբար ամեն ինչ խառնվում է եւ տրամաբանված ընթացքն է կորչում եւ այսպես ասած մասնագիտական պատրաստվածությունը չի երևում, որովհետեւ բոլորը բոլորի մասին եւ ամեն նյութի մասին կարող են կարծիք հայտնել։ Մոտեցենք մի շատ կարևոր երևույթի մամուլին, ինչու, որովհետեւ պատահական չէ որ եւ աշխարհում եւ մեզանում հատկապես մամուլի գոյությունը պայմանավորեց բանավիճային կուլտուրա, որովհետեւ ամեն դեպքում պարբերականությունից այդ ամեն դեպքում այս համատեքստում բանավոր խոսք, գրավոր խոսք տարբերակում ստեղծվեց եւ ըստ էության բանավեճի լեզուն գրավոր խոսքն է։ Բանավեճի կերպը գրավոր խոսքն է։ Իսկ ցավոք սոցիալական ցանցերը ավելի շատ բանավոր խոսք են հիշեցնում եւ կուլտուրայով եւ մակարդակով եւ տարածքներով եւ ուղղագրական։ Եվ ուրիշ մի կարևոր հանգամանք, ներողություն Արքմենիկ, դու կարող ես խմբագրել քո գրածը, իսկ տպագրված մամուլում հրապարակվածը արդեն չես կարող խմբագրել։ Այսինքն այդ բանավեճի ամբողջ բանը կորչում է, որովհետեւ դու այդ պահին հենց ինչ որ նեղ վիճակում հոգեբանական եւ այլն կարող ես ինչ որ մի բան ասել, որը խթանի բանավեճի եւ հետո խմբագրել օրինակ կամ չգիտեմ էլի ինչ որ հանգամանքներ կան, բայց ամենայն դեպս մամուլում դու դա չէիր կարող անել։ Ինչ գրել ես արդեն։ Մի փաստարկում էլ անենք այնուամենայնիվ, տես երբ որ շատ մարդկանց գրավածությունը օգնում է, թե խանգարում է բանավեճին։ Իհարկե խանգարում է, որովհետև շատ մարդիկ հաստատ այդպես մասնագիտական պատրաստվածություն չեն ունենա եւ հաճախ մասնագետը ինքը գրական բանավեճին չի խառնում, որովհետեւ տեսնում է, որ արդեն ամեն ինչ այնքան խառնված է, որ իմաստ չկա այդտեղ ինչ որ բան ասելու կամ գրելու։ Կարևոր է, որ իսկապես նպատակը բանավեճի լինի ոչ թե ինքնացուցադրանքը, դիմացինի վիրավորելը, այլ ճշմարտության, ինչպես ասեցինք, անգել։ Էլի ես հիշեցի օրինակ Գուրգեն Խանջյանի ստեղծագործության շուրջ, Նստիրա գնացքի շուրջ։ Դավիթ Գասպարյան, Սարինյան, Այո, այդ ծավալված բանավեճը բավական ինձ թվում է ինքը օկտավետ էր եւ կարեւոր էր այդ շրջանի արձակի եւ հատկապես այդ նշանակալի հեղինակի Գուրգեն Խանջյանի ստեղծագործության ուսումնասիրության տեսանկյունից եւ այսօր էլ շատ բաներ մենք տեսնում ենք, որ հետաքրքիր է, չգիտեմ, քեզ տպավորել է այդ բանավեճը։ Հիշում եմ մի Նստիրա գնացքը այդ վերնագիրը հաստատ չնստեցիր գնացքը ասում էր Գուրգեն Խանջյանը։ Տես երբեմն տպավորություն կարելի է ստանալ, որ երբ որ այդքան կարևորության բանավեճեր են ընթանում, կողքից մարդիկ խառնվում են, որպեսզի նշանավոր դառնան, հա։ Այդպիսի տպավորություն օրինակ կա 60-ականների ամենահայտնի բանավեճից, այդ բանավեճից մնացել են Վահագն Դավթյանի եւ Պաուլ Սևակի հոդվածները, հա, Պաուլ Սևակի հանուն ընդդեմ ռեալիզմի նախահիմքերի, բայց երբ որ ծանոթանում ես բանավեճի պատմությանը, ով ասես որ չի գրել այդ թեմայով։ Հա, դե ասեն գրապատմական հարցեր են, բայց մեր այսօրվա քննարկման խնդիրն է նախ այդ բանավիճային կուլտուրայի կարևորությունը նշելը եւ ի վերջո նաեւ կարևորել է այս գրական հարցերի բարձրաձայնումը եւ մասնագիտական շրջանակներում քննարկումը, որովհետեւ մենք էլ իրապես զբաղված ենք լինում շատ, հաճախ ինչ որ քննարկումներ են ծավալվում, հենց Facebook-ում չենք հասցնում հետեւել, բայց իմիջիալից բանավեճերը իհարկե կարող են նաեւ նպաստել գրական մամուլի զարգացմանն ու տարածմանը։ Մտքի մտածողության զարգացումը։ Չէ, հենց գրական մամուլը, որ այսօր շատ քիչ է էլի նշել ենք, ընթերցվում, դժվարությամբ է հրատարակվում իր թղթային վիճակով կամ թեկուզ նույնիսկ կայքով եթե լինի, ոչ թե Facebook-յան ցանցում լինի, այլ կայքի մեջս բանավեճեր ծավալվեն, որ հետո մնան որպես գրապատմական փաստ։ Այդ տեսակ օրինակներ ունենք, օրինակ Գրանիշ կայքում որոշակի բանավեճեր եւ Գրանիշը տարիներ առաջ ստեղծվեց, այդ մակարդակը որոշակի կար, դեռևս այդ հին մամուլի ընկալումը կար, ոչ թե այսօրվա Facebook-յան հայրախոսություններ։ Այսինքն եթե նույնիսկ կայքը լինի, սա էլ կօգնի, որպեսզի մարդիկ մտնեն եւ որևէ հարց քննարկեն եւ ուղղորդիչ նշանակություն ունենա։ Մարդիկ ուզում են հասկանալ, այս գրված գործը բանաստեղծություն է, թե բանաստեղծություն չէ, ինչ է տալիս, որովհետեւ բանավեճի ընթացքում նաեւ մեկնաբանվում է ստեղծագործությունը։
եւ նաեւ նրա հարային մշակութային գրական կարեւորություններն են մատնանշվում։ Լավ, ուրեմն բանավիճենք, չվախենանք բանավիճելուց, որովհետև դեռ հնուց եկած է, որ բանավեճի մեջ է ծնվում նաեւ ճշմարտությունը։ Բանավիճենք, նաեւ զուգահեռ հաղորդումներ, զուգահեռ ընթերցումներ հաղորդման շրջանակում փորձում ենք։